ես ուզում եմ հավելեմ եւ շնորհակալություն հայտնեմ Եվրոպական Միությանը առաքելություն ուղարկելու համար, որովհետեւ նորություն ասած չեմ լինի, որ սահմանամերձ գյուղերի բնակիչներին հատկապես իրենց վերաբերմունքն արտահայտել են մի քանի անգամ, Ադրբեջանի կողմից մի քանի անգամ սուվերեն տարածքի վրա հարձակման փաստի առիթով Ռուսաստանի զինված ուժերի եւ քաղաքական իշխանությունների քայլերի մասով, եւ նորություն ասած չեմ լինի, որ թերևս Հայաստանի Հանրապետության նկատմամբ 3 անգամ օկուպացիայի փաստին գնահատական չտրված միակ քաղաքական միավորը դա ՀԱՊԿ-ն է, որի մեջ է նաև Ռուսաստանը, եւ այս պահով Կրկին Տիկին Խամոյանին զարմացնում է, որ ձեզ հետաքրքրում է Ռուսաստանի վերաբերմունքը, ձեզ պետք է հետաքրքրի Հայաստանի Հանրապետության բոլոր գործադրած ջանքերը իր տարածքային ամբողջականությունն ու սովերենությունը պաշտպանելու նկատմամբ, ինչ չի հետաքրքրում 0-10 ինչպես կգնահատեն հասկացվածությունը, ինձ գնահատում է, թե 0-10 Հայաստանի իր գործընկեր պետությունների հետ ինչպես է պատրաստվում պաշտպանել Հայաստանն իր օկուպանտ հարևանից։ Այս առիթով ես մեկ անգամ ասել եմ եւ պատրաստ եմ կրկնել, որ Հայաստան Հանրապետություն չի խորշել ու դիմելու բոլոր այն քայլերին, անկախ հանգամանքներից, որոնք կօգնեն պաշտպանել մեր տարածքային ամբողջականությունը, այս մասով, եւ կրկին շնորհակալություն Եվրոպական Միությանը, որը բացառիկ արագությամբ որոշում կայացրեց։ Մենք գիտենք Եվրոպական Միության բյուրոկրատիան, գիտենք որոշումներ կայացնելու արագությունը, եւ այս մասով սա բացառիկ արագություն է, որը արձանագրել են նաեւ բարձրաստիճան տարբեր պաշտոնյաներ Եվրոպական Միությունից։